Արևի բարի գալուստ իմ նոր վիդեո։ Այսօր մենք նորից կրկին խաղում ենք Minecraft ու այսօր մենք անում ենք գոյատևման 5-րդ մասը։ Ժողովուրդ ջան, այսօր մենք մի խոսքով անում ենք 5-րդ մասն ենք անում ու մինչև էդ էլ դուք մի խոսքով լայք է դնում եք, բաժանորդագրվում եք, հասնում ենք 20 հետևորդ և հասնում ենք 10 լայք, եթե կարենանք այս վիդեոյի տակ հասնենք 10 լայք և հասնենք 20 հետևորդ, որպեսզի լինի 6-րդ մասը, բայց չգիտեմ ինչ կանեմ։ Մի խոսքով, ինչպես հիշում եք, ես նախորդ վիդեոյում ասեցի, գնալու ենք այն հանք, տանք, ուղղակի այդ նախորդ սերիայում հավես չկար, դրա համար հիմա կգնանք ու մինչև էդ էլ կգնանք այդ հանք, դուք էլ անպայման կոմենտներում գրում եք, ուզում եք 6-րդ մասը լինի, թե ոչ, անպայման գրում եք կոմենտներում։ Դե ինչ, լավ, եկեք սկսենք, վերցնենք մեր անհրաժեշտ բոլոր բաները, վերցնում ենք նախ առաջնային թուրը, մեր թուրն ենք վերցնում, կիրկեն ենք վերցնում, բայց եկեք մի հատ կիրկը սարքենք, էլի ժողովուրդ, էլի ստե կոնկրետ, հեսա լավ է, սուլիկ սրանցով եք սարքենք, մի հատ էլ հեսա կակրը սրանցով եք սարքենք, էս քարով, էս երեք հատ քարով եք սարքենք մեր կիրկան, եկեք մի հատ ստե գանք, մտնենք վեճ հետո էս դնենք այստեղ, քիչ կախում է Minecraft-ը, բայց ինձ թվում է ոչինչ, ոչ մի բան չի կանգառում մեր վիդեոն անենք, ըհը, ժողովուրդ ջան, մեր բանը պատրաստ է, սենց անենք, բայց եկեք գիտեք ինչ անենք, էստեղ դնենք, էստեղ, էստեղ ու էստեղ ֆակել էլ ենք անպայման վերցնելու, ֆակել կսարքենք, եկեք էս փայտից էս սենց անենք, ուրեմն ստեղից սենց 1, 2, 3, 4, 5, 6։ Սա այսքանը է մեզ լրիվ ովիների կա, այս էլ կավելացնենք, պլյուս կունենանք, ուրեմն էս վերցնում ենք, սենք դնում, էս սենց ենք անում, ժողովուրդ, ըհն, ուրեմն գանք սենց ենք անում, էս դնում ենք ստեղ, ըհն, ուրեմն ժողովուրդ ջան, էս սենց ենք անում, էս դնում ենք ստեղ, էս դնում ենք ստեղ ու вообще սենց ենք անում, 56 հատ, ինձ թվում է մեզ դեռ ովին հերիք ա, ինձ թվում է այդ կոմնետից մի քանի հատ ածուխ կգտնենք ու լավ, եկեք էս դնենք ստեղ, էս էլ դնենք ստեղ, արժի մի հատ էլ, արժի 4 հատ միսն էլ ստեղից վերցնել ու գնալ հանք։ Դե ինչ, մենք պատրաստ ենք լրիվ ովին գնալու հանք, էս սենց ենք անում, բայց նենց ենք անում, որ չկորենք, մինչև էդ մենք էլ գնանք այնտեղ, ասենք ես մի հատ չելենջ եմ տալիս, ժողովուրդ, եթե ես գնամ ու հասնեմ այդ հանք, մինչև այդ հանք գնալ հասնելը դուք գնում եք անպայման լայք է դնում եք, բաժանորդագրվում եք Ալիկին, դե ինչ, չելենջը համարում ենք սկսված, դե ինչ, լավ, եկեք գնացինք, ուրեմն գանք էս կողմ, մինչև ես հասնեմ այդ հանք, անպայման 1, 2, 3, 4, 5, ժողովուրդ ջան, ես հասա այդ հանք, ինձ թվում է դուք հասցրեցիք, լայք է դրեք ու բաժանորդագրվեք, կոմենտներում անպայման պլյուսներ դրեք, ովքեր հասցրեց լայքերը դնեն, ժողովուրդ ջան, դե ինչ, լավ, եկեք գնանք այս հանք, ինձ թվում է մեզ ապահով դուրս կգանք այդ հանքից, այսինքն ողջ դուրս կգանք այդ հանքից, ինձ թվում է լայք է դրեք, որ բան, ողջ առողջ դուրս գամ այս հանքից, ինձ թվում է կկարողանամ ես այս հանքից, այ, ժողովուրդ ջան, առաջի բանը որ գտանք, դա ածուխն ա, ժողովուրդ, էդի շատ լավն ա, շատ լավ ա, ածուխ կունենանք էլի մեր մոտ, լիքը, մնում ա ստեղ սկիլետ, չգիտես, ես չեմ վախում սկիլետից, էս վերևն է ոնց որ հանք կա, հա, մեծ է, բայց էդ, հələ որ մի քիչ գնանք առաջ, ինձ թվում է մի հետաքրքիր բաներ երկաթ մերկաթ կգտնենք ու կտանենք կհալցնենք ու տես լիքը հետաքրքիր բան, ալմազման, տես բաներ կգտնենք ու կսարքենք, բայց ոսկի պետք չի, հենց ոսկի գտնենք, պետք չի վեկալել, որովհետև բանը փափուկ երկաթ ա ինքը, ովքեր չգիտեն, ինքը փափուկ երկաթ ա իրականում ու պետք չի էլի մի քիչ մութ ա, չէ, դե նորմալ։ Եկեք մի հատ այսպես ֆակել դնենք, որ լավ պարզ երևա ինչ ենք անում, ժողովուրդ, էս քանդենք, ժողովուրդ ջան, էս վերջի ածուխն էր, всё, էս է քանդեցինք, էս եկեք մի հատ էս ածուխը գցենք ստեղ ու նոր գնանք առաջ, դե ինչ, ժողովուրդ ջան, չէ, գնանք էդ առաջ, տեսնենք ինչ ա կատարվում, ստես ինչ հոնքոր ես, երկրորդ բանը, որ մենք գտանք, դա երկաթն է, դա շատ լավ ա, ուրեմն ժողովուրդ, էս երկաթը ինչ ոնց, ինչքան տեսնում եք, սաղ հավաքում ենք, ոչ մի հատ դաժե էս հանքի մեջ չենք թողում, որովհետև շատ պետքական բան ա ինքը, գանք էսի, ոնց ասեմ, ոսկին երկաթ ա, պրոստը, ոնց ասեմ, ինքը փափուկ երկաթն է, էլի իրա, սա էսքան էր արա, ես էլ անիմաստ եկա, հա լավ չէ, էսքան չէր փաստորեն, Ժորժ ջան, էս տես քանդում ենք ու առաջ ենք շարժվում, տեսնենք մինչև էսքան էր, բայց լավ, էսքանը չէր էլի, որ մի հատ է կարն դե, որ ասուղը քանդում էի, ինձ թվում է դուք տեսաք այդ բանը, ցույց տվի, գնանք երևի այդ մի տեղը ու բան անենք, տես հավաքենք մեր բոլոր պետքական բաները, այս բոլոր ֆակելները ասեմ ինչի եմ անեմ քանդում, որովհետև պետքական, հələ մի րոպե, ստե եմ չէ գալու, ստես եմ չէ քանդել ածուխը։ Որ կողմից եմ ածուխը քանդել, ժողովուրդ։ Արա հա հիշեցի, այս մասից եմ քանդել ածուխը, դրա համար կգանք այս կողմից ածուխը, այստեղ են գալու, ժողովուրդ, տեսեք, ստա ցույց տալիս, ուրեմն մենք կքանդենք այսի ու էսի, ժողովուրդ ջան, տեսեք, անպայման սենց կոմենտներում պլյուսներ դրեք, ովքեր աչքերից էդ արդեն ասել են, բայց եկեք էսի քանդենք ու էսի չասեք, արա լավ, էսքան էր էս հանքը, ժողովուրդ, լավ, եկեք հետ երթանք, որովհետև ոնց որ էսքան էր, հա, մեզ պետքական բաները, ժողովուրդ, ստե մի հատ էլ հանք կա փաստորեն, շատ-շատ լավ ա դա, ժողովուրդ ջան, տեսեք ինչ հետաքրքիր բան եղավ, ոչ թե հետաքրքիր, այլ լավ բան եղավ, էլի, ժողովուրդ, տեսաք, բայց էսքան էր, հա, ոնց որ կեթանք են մի կողմը, բայց մնում այսօր կորենք, էն ա, մի հատ էլ ածուխ կա, արժի գնալ այդ ածուխն էլ քանդել, ու նոր հետ է թալել, մի հատ է կմտնենք այդ տեղը, նոր ընդ է փաստորեն կար, հա, էսա տեսեք, սել հանք ա, բայց չգիտեմ, էդի հանքը արժի գնա, թե չէ, բայց ես ուզում եմ այդ 6-րդ բանում, 6-րդ մասում կգնանք, 6 մասում կգնանք, 6-րդ, ա, հասկացաք, ժողովուրդ ջան։ Ու ինձ թվում է կռիպեր, ժողովուրդ, լուրջ եմ ասում, բայց ստե պետք ա գալու մեր ֆակելը, մնում ա ստե անկապ բաներ չէ։ Ու ժողովուրդ ջան, շատ-շատ լավ ա, այս սենց բոլորը քանդելով գնում ենք, մինչև բան անենք, տեսնենք, ու էլ չկա, եթե էլ չկա, չլինի, ժողովուրդ ջան, հետ կեթանք, որովհետև ավելի շատ պետքական բաներս երկաթներն են, հələ տեսեք ինչքան երկաթ կա ուղղակի, շատ լավ ա դա, ժողովուրդ։ Ինձ թվում է դուք լայքեր դրել եք, բաժանորդագրվել եք, որ սենց բաներ շատ-շատ են գտնում ու շատ շնորհակալ եմ, որ բաժանորդագրում եք իմ ալիքին, հասել ենք 16 հետևորդ, բան, հասել ենք 16 հետևորդ, իսկ հիմա հասնենք 20 հետևորդ, որ շուտ հասնենք 20 հետևորդ, կլինի 6-րդ մասը, ժողովուրդ։ Ժողովուրդ, էս աստեղ հասանք, հələ տեսեք, արա էսքան էր էս էլ լավ, ժողովուրդ ջան, ոնց ժողվում ստեղ էլ բաներ չկա, ավելի լավ ա հետ եթանք մեր տուն, բոլորը գցենք իմ սունդուկը ու տեսեք ինչ ենք անում, հետաքրքիր բաներ ենք անենք, բայց գիտեք ինչ եմ որոշել, ժողովուրդ, եթե կուզեք, 6-րդ մասում մի քիչ երկար կանենք, բան, ֆերմել կսարքենք, ժողովուրդ, անպայման լայք դրեք, բաժանորդագրվեք, որ այդ բանը անենք, սարքենք այդ ֆերման մեր, լավ, օքեյ, գալիս ենք էս կողմ, հələ բայց արժի էսի քանդել ստուց, նոր բարձրանալ էս կողմ, գանք էստե, ժողովուրդ, էն կողմն է ոնց որ հանք կա, հա, լավ, այդ հանքը հետո կգնանք, բայց մի հատ նախ եկեք այսենց հետ է թանք մեր տուն, ժողովուրդ, մի հատ էս արժի ընդհանրապես քանդել, հետո գալ էս կողմ, էս դնել այստեղ շարել, բայց մենք չկորենք, էլի, էն օրվա պես հիշում եք, որ կորանք, ժողովուրդ, մենակ չկորենք, շատ-շատ շնորհակալ կլինեմ, որ չկորենք, լավ, ինչ շնորհակալ կլինենք, էս ինչ եմ ասում, լավ, օքեյ, գալիս ենք էս կողմ, էնա լավ ա, չեն կորել, էս փաստորեն էս կողմն էր, հա, մեր այդ հանքը, ժողովուրդ, վայ կներեք, բայց ոնց որ զոմբիներ ձայն եմ, հա, լսում ստեղ, ժողովուրդ, մոտակայքերում, մի հատ ֆակել է մնացել, բայց ոչինչ, ժողովուրդ ջան, եկեք սրանք բոլորը գցենք իմ սունդուկը, ուրեմն բոլորը գցում ենք իմ սունդուկը, ժողովուրդ ջան, ինձ թվում է եկեք վերջացնենք այսօրվա վիդեոն, գիտեմ մի քիչ քիչ եղավ այսօր, բայց եկեք մի հատ քնենք, նոր ասեմ էլ ինչ պետք, կամ չէ, հենց միանգամից կասեմ կքնենք, վերջացնենք, նոր կքնեմ, կքնեմ։ Դե ինչ, ժողովուրդ ջան, այսօր համար այսքան է պատրաստել, գիտեմ այսօրվա վիդեոն մի քիչ, բան, քիչ եղավ, բայց 6-րդ մասում մի քիչ երկար կանեմ, որ ֆերմա սարքենք, մեկը ծառեր կան, մեր հետևին եթե տեսել եք, հենա ծառ կա, այդպես կքանդենք, կբերենք, ֆերմա կսարքենք։ Դե ժողովուրդ ջան, այսօր համար այսքան է պատրաստել, դրեք լայքերը, բաժանորդագրվեք, հասնենք 10 լայք և հասնենք 20 հետևորդ, որպեսզի շուտ ընկնեն Minecraft-ային 6-րդ մասը։ Դե ինչ, ժողովուրդ ջան, ես էլ գնամ արդեն քնեմ, դե ինչ, պակա-պակա, կհանդիպենք իմ հաջորդ վիդեոն, բոլորին հաջողություն։